Բարև ձեզ, շնորհակալություն։ Ես թերևս սկսեմ արդեն։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Ես Հասմիկ Գյուրեղյանն եմ, պարադիգմա կրթական հիմնադրամի կարծես թե ինչ-որ տեխնիկական հարց կար, 1 րոպե։ Մեկ րոպե ուղղակի խնդրեցին սպասել մինչև հղումը դրվի Facebook-յան էջում ուղիղ եթերում ու նոր կսկսենք, կշարունակենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, մենք արդեն կարող ենք սկսել, կարծես թե բոլոր տեխնիկական հարցերը լուծվեցին։ Շատ լավ, բարև ձեզ, ես Հասմիկ Գյուրեղյանն եմ, պարադիգմա կրթական հիմնադրամի գործադիր տնօրենը եւ համահիմնադիրը։ Ուրախ եմ ողջունել բոլորիդ EdCamp Հայաստան 2020-ին։ Բացման խոսքում մի քանի կարևոր կետի կանրադառնամ, այնուհետև խոսքը կփոխանցեմ մեր հյուրերին իրենց ողջունի խոսքը ասելու համար։ Կրթական համակարգերը զարգանում են եւ դրանցում կան սովորող մանկարժական համայնքներ, որոնք ըստ էության հիմքն են հանդիսանում կրթության մեջ ներգրաված բոլոր մասնագետների մասնագիտական զարգացման համար։ Մինչև 2 տարի առաջ եւ հիմա Հայաստանում կային եւ կան շատ արժեքավոր խմբեր, թե Facebook-յան, թե հասարակական կազմակերպություններ, որոնք թիրախային ներգրավվածություն ունեին ոլորտում, սակայն մի մեծ հարթակ, որը կմիավորեր ուսուցիչներին, դպրոցական հոգեբաններին, խոսքի մասնագետներին կամ դպրոցում աշխատող այլ մասնագետներին, ինչպես նաև հետազոտողներին, քաղաքականություն մշակողներին, մի հարթակ, որը կմիավորեր այդ բոլոր մասնագետներին եւ հնարավորություն կտար փորձի փոխանակում կատարել եւ միմյանցից սովորել, թերևս չկար, եւ մենք 2 տարի առաջ որոշեցինք փորձարկել նման մի հարթակ EdCamp-ի ձևաչափով։ Մեր առաջին փորձի ժամանակ ի սկզբանե 2 շաբաթվա ընթացքում ստացանք մոտ 1000 հայտադիմում, 120 խոսնակի հայտադիմում Հայաստանի բոլոր մարզերից, Արցախից, ինչպես նաև Սփյուռքից։ Անցած տարի հունիսին կազմակերպեցինք առաջին համաժողովը, որը ըստ էության փորձնական համաժողով էր, որին մասնակցեց մոտ 400 մասնակից, ունեցանք 60 խոսնակ 1 օրում, ովքեր եղել են կհիշեն այդ հիշարժան օրը։ Համաժողովից հետո մենք իրականացրեցինք արդյունքային գնահատում, որին կամավոր մասնակցեցին համաժողովին մասնակցած մարդկանց մոտ 87%-ը եւ որի արդյունքում մենք նոր որոշում կայացրեցինք համաժողովը իրականացնել նաեւ երկրորդ տարում։
Քանի որ մեզ համար կարևոր է ունենալ փաստարկ համաժողովի արդյունավետության եւ գոյության համար, ուստի մենք հիմք ընդունեցինք նախորդ տարվա համաժողովի մասնակիցների կողմից տրամադրված հետադարձ կապը եւ այս տարի եւս որոշեցինք կազմակերպել համաժողովը։ Պետք է նշեմ հպարտությամբ, սիրով, ուրախությամբ, որ այս տարի մասնակցության մեր բոլոր ծավալները, թե խոսնակների եւ թե ունկնդիր մասնակիցների, աճել են մոտ 500%-ով։ Սա չնայած այս համավարակային իրադրությանը, դրա ստեղծած այս ամբողջ բավականին լարված աշխատանքային միջավայրին, նույնիսկ այս միջավայրում թե ուսուցիչները, թե կրթության ոլորտում ներգրավված այլ մասնագետները ժամանակ գտան դիմելու եւ ցանկություն հայտնելու մասնակցելու համաժողովին, որի համար շատ ուրախ եմ եւ որը ցույց է տալիս այն մեծ հետաքրքրվածությունը, որ մասնակիցները ունեն իրենց մասնագիտական զարգացման մեջ ներդրում կատարելու տեսանկյունից։ Մենք իրականում որոշեցինք օգտագործել համավարակը որպես հնարավորություն եւ Հայաստան հրավիրել համաշխարհային կրթական հեղինակությունների առաջադեմ կրթական գիտելիքը Հայաստան բերելու նպատակով եւ այս տարի մենք ունենք նման 4 համաշխարհային կրթական հեղինակություններ, առաջինը, որին այսօր կլսենք Dylan William-ն է, ով ձևավորող գնահատման համահիմնադիրն է, համահեղինակն է։ Մեր մյուս մասնագետը Michael Young-ն է, ով կրթության խոշոր տեսաբան է, ով այս տարի կխոսի թե ինչի համար են դպրոցները եւ որն է զորեղ գիտելիքը, նա զորեղ գիտելիք հասկացության կոնցեպտի հիմնադիրն է։ Մեր մյուս միջազգային խոսնակը Պասի Սալբերգն է, որը հայտնի ֆիննական դասեր գրքի հեղինակն է։ Այս տարի նա կխոսի, այս անգամ նա կխոսի, թե ինչու պետք է երեխաներին թողնել խաղալ։ Սա ինքը գիրք ունի գրած նման վերնագրով շատ հետաքրքիր, եթե առիթ լինի անպայման ընթերցեք։ Մեր մյուս խոսնակը Նորբերտ Պակլերն է, ով Լոնդոնի համալսարանական քոլեջի կրթության նորարարության գծով ղեկավարն է եւ խոսելու է շարժական ուսումնառությունից։ Մենք այս տարի հրավիրել ենք նաեւ Էստոնիայի կրթության հետազոտության ինով հիմնադրամի մեր գործընկերներին ներկայացնելու Էստոնիայի կրթության վերափոխման փորձը, որպես նախկին սովետական տարածքից այն միակ երկիրը, որը 2018 թվականին միջազգային պիզագնահատմամբ դարձավ աշխարհում կրթության առաջատար 5-րդ երկիրը։ Սա շատ աննախադեպ է, ուստի մեծ սիրով սպասում ենք ելույթին։ Այս տարի համաժողովին մենք ունենք 2 նոր ձևաչափ, որոնց մասին սիրով ուզում եմ խոսել, որոնցից մեկը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ ՀՀ ԱԺՀ համապատասխան հանձնաժողովի հետ համագործակցությամբ է։ Դրանք են ոլորտային քննարկումները, որոնց թեմաներն են այս տարվա ներառական կրթությունը եւ նախադպրոցական կրթությունը։ Այդ ոլորտային քննարկումները կլինեն շահառուների անմիջական մասնակցությամբ, իսկ երկրորդ կարևոր ֆորմատը, կարևոր ձևաչափը դա նախարարության հետ համագործակցությամբ Edcamp'i փակման օրը, հունիսի 27-ին նախարար պարոն Արայիկ Հարությունյանի եւ նախարարի տեղակալ տիկին Ժաննա Անդրեասյանի կողմից կներկայացվեն եւ մասնակիցների հետ լայն քննարկման կդրվեն սպասվող բարեփոխումները կրթության ոլորտում։ Սա շատ կարևոր մի ձևաչափ է, քանի որ մենք հավատացած ենք, որ կրթական բարեփոխումները հաջողվում են, երբ կա լայն մասնակցային ներգրավվածություն, թե դրանց մշակմանը եւ թե տեղայնացմանը։ Այս տարի, քանի որ համաժողովի մեր ծավալները շատ են աճել, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել UNICEF-ի հայաստանյան գրասենյակին եւ Ֆրիդրիխ Նաուման ազատ հիմնադրամին, ազատ հասարակություն հիմնադրամին, որոնց շնորհիվ մենք ունենք հնարավորություն համաժողովը բացել շատ ավելի լայն մասնակիցների համար, այն մասնակիցների, որոնք նախապես չեն գրանցվել կամ չեն հասցրել կամ չեն իմացել, նրանք եւս հնարավորություն ունեն մասնակցել համաժողովին եւ հենց այդ նպատակով մենք գործարկել ենք համաժողովի պաշտոնական 3w.edcamp.am հարթակը, կայքը,
որը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր օր տեսնել այդ օրվա օրակարգը եւ ընտրել այն սեսիաները, այն թեմաները, Մասնակցությունն Edcampին կամավոր է, այսինքն մասնակիցները իրենց ցանկությամբ են գրանցվել համաժողովին մասնակցելու համար, բայց սա նաև նշանակում է, որ յուրաքանչյուր մասնակից ազատ է ընտրելու այն թեմաները, որոնք լավագույնս բխում են իր մասնագիտական զարգացման կարիքներից եւ հետաքրքրություններից անշուշտ։ Եվս մի կարևոր նկատառում ցանկանում եմ ասել, դա այն է, որ պարտադիր չի, որ մենք, այսինքն պարադիգմա կրթական հիմնադրամը համաձայն լինի համաժողովի ընթացքում հնչող բոլոր կարծիքներին, տեսակետներին կամ բովանդակությանը, որը ներկայացվում է համաժողովի շրջանակում, բայց այդ բովանդակությունն ընտրելիս մենք առաջնորդվել ենք մի քանի կարևոր սկզբունքով։ Առաջինը, որ այդ բովանդակությունը հիմնավորված լինի մանկավարժական գիտությամբ, մանկավարժական փորձով եւ տա հնարավորություն մասնակիցներին լուծել կոնկրետ խնդիրներ իրենց աշխատանքում, իրենց դասավանդման մեջ կամ քննարկել կոնկրետ գաղափարներ, որոնք արդյունավետ կլինեն յուրաքանչյուր մասնակցի փորձառությունը բարելավելու եւ կատարելագործելու գործում։ Այս նկատառումից ելնելով մենք կատարել ենք համաժողովին ներկայացված 270 թեմաների դիտարկում, որոնցից ընտրվել է 54-ը, իսկ մնացյալ բոլոր հայտատուներին փորձել ենք տրամադրել հնարավորինս թիրախային եւ անհատական հետադարձ կապ, որը կօգնի նրանց հաջորդ համաժողովներին առավել թիրախային հայտեր ներկայացնելուն։ Սա բավական ջանք պահանջող գործ էր, բայց մենք սիրով դա արեցինք, որովհետեւ մեր նպատակն է նաեւ օգնել յուրաքանչյուրին իրենց զարգացման գործում։ Հիմնական կետերը թերևս այսքանը, վերջին կետը, որ կուզեմ նշել, դա այն է, որ մենք համաժողովը կազմակերպում ենք Zoom հարթակով, ինչպես գրեթե բոլորդ արդեն գիտեք, եւ 3 մենք տարածել ենք տեսանյութ, թե ինչպես կարելի է մասնակցել համաժողովին եւ ինչպես օգտագործել EdcampArmenia2020 կայքը։ Կարևոր մի բան էլ նշեմ, դա այն է, որ համաժողովի միջազգային խոսնակների եւ ոլորտային քննարկումները, ինչպես նաեւ կրթական բարեփոխումների ներկայացումները ուղիղ հեռարձակվելու են պարադիգմա կրթական հիմնադրամի եւ կրթության նախարարության Facebook-յան էջով, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության Facebook-յան էջով։ Մենք ուղիղ եթերով տալիս ենք հնարավորություն էլ ավելի շատ մարդկանց մասնակից դառնալու կրթական բովանդակությանը, քանի որ համաժողովը ոչ միայն ուղիղ շահառուների համար է։ Հայաստանյան խոսնակների համար կգործի մինչև 500 մասնակցի սահմանափակում, արդյունավետության նկատառումից ելնելով, իսկ միջազգային խոսնակների դեպքում մինչև 3000 մասնակցի սահմանափակումով։ Նշեմ, որ միջազգային խոսնակների ելույթները կուղեկցվեն համաժամանակյա թարգմանությամբ, իսկ ուղիղ եթերը կհեռարձակվի օրիգինալ անգլերեն լեզվով։ Համաժողովի բոլոր նյութերը, ինչպես անցած տարի, այս տարի եւս կտեսաձայնագրվեն եւ համապատասխան մշակումից հետո հասանելի կդառնան մեր YouTube-յան էջում, այսպիսով հասանելի դարձնելով կրթական բովանդակությունը շատ ավելի լայն հասարակությանը։ Թերևս այսքանը, այժմ մեծ սիրով խոսքս ուզում եմ փոխանցել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար պարոն Արայիկ Հարությունյանին, խնդրեմ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն Հասմիկ, ողջունում եմ բոլոր մասնակիցներին, վստահ եմ, որ շաբաթը շատ հագեցված է լինելու եւ հետաքրքիր է լինելու եւ այն արդյունքները, որոնք կունենանք այս համաժողովի ընթացքում, կիրառելի կլինեն մեր բարեփոխումներում, իսկ բարեփոխումները մեծ թափ են առնելու առաջիկայում եւ այդ բարեփոխումների ընթացքում մասնակիցների ներգրավվածությունը, տարբեր շահառու խմբերի ներգրավվածությունը շատ կարեւոր է լինելու։ Նախ ուզում եմ ասել, որ պարադիգման շատ կարևոր աշխատանք է սառնով անում, Հասմիկ դուք արդեն նշեցիք, որ փորձում եք ստեղծել հարթակ եւ այդ փորձը ըստ էության կարելի է արդեն հաջողված համարել, որտեղ քննարկում են շատ տարբեր թեմաներ
եւ այդ թեմաները կիրառական դաշտից են, այսինքն մեր գործընկեր ուսուցիչները իրենց փորձառությունն են ներկայացնում, իրենց խնդիրներն են ներկայացնում եւ իրենց լուծումներն են ներկայացնում, որովհետեւ երկար տարիներ առնչվելով որոշակի խնդիրների իրենք կարող են նաեւ լուծումներ առաջարկել։ Ես ուզում եմ նաեւ ողջունել ձեր գործընկերներին, ովքեր աջակցել են այս համաժողովի կայացմանը, UNICEF-ին, որի հետ իմ պաշտոնավարման 2 եւ ավելի տարիներին շատ արդյունավետ աշխատանք ենք տարել եւ շարունակում ենք տանել եւ այսօր եւս ունենք նման մի միջոցառում եւ ուզում եմ ողջունել Ֆրիդրիխ Նաուման հիմնադրամին եւ նրա ներկայացուցիչներին 2000-ականներին այս հիմնադրամի հետ համագործակցելու շատ լայն փորձ եմ ունեցել, բազմաթիվ սեմինարների, կոնֆերանսների եմ մասնակցել եւ այն փորձառությունը, որ այստեղ ձեռք եմ բերել, ինձ թույլ է տվել ավելի արդյունավետ լինել նախարարի պաշտոնում։ Կարևորում եմ այստեղ ուսուցիչների լայն ներգրավվածությունը եւ նաեւ այն արձագանքները, որոնք կան, թույլ են տալիս մեզ արձանագրելու, որ բազմաթիվ ուսուցիչներ նման սեմինարների, նման քննարկումների մեծ կարիք ունեն եւ սա ցույց է տալիս, որ մենք այստեղ ունենք ընկալում, իսկ բարեփոխումների իրականացման համար եւ հանրակրթության ոլորտում հեղափոխություն իրականացնելու համար, այո, պետք են այդպիսի գործընկերներ հենց համակարգում, որոնք ոչ միայն պատրաստ են փոփոխություններ բերել, այլ պատրաստ են իրենք փոխվել, որովհետեւ հեղափոխությունները հաջողում են այն ժամանակ, երբ որ անհատը ինքը պատրաստ է անձնական փոփոխության, անհատական փոփոխության եւ անցած տարվա փորձն էլ ցույց տվեց, որ մենք ունենք շատ գործընկերներ համակարգում եւ մենք հենվելու ենք հենց նրանց վրա։ Ես ուզում եմ ասել եւ մեր մեծ ցանկությունն է, որ այս հարթակը թույլ տա ձևավորել փորձագիտական նոր դաշտ, որովհետեւ մեր տպավորությամբ փորձագիտական այն դաշտը, որ կա եւ այսօր գործում է, ինքն էլ հեղափոխության կարիք ունի։ Որոշակի խմբեր կամ անհատներ կարծես թե մնացել են իրենց հռետորաբանությամբ եւ իրենց խոսքով եւ իրենց գաղափարներով մինչ հեղափոխական ժամանակաշրջանում անընդհատ copy-paste անելով իրենց հին գաղափարները, անընդհատ առաջնորդվելով այն գաղափարով, որ եթե ես ներգրաված չեմ այս process-ում, ուրեմն այդ process-ը վատն է, եթե իմ գաղափարը ի վերջո չընդունվեց, ապա ընդունվածները վատն են, եւ ես ուզում եմ, որ ուսուցիչները եւ կոչ եմ անում, որ ուսուցիչները, որոնք այստեղ են եւ խոսելու են, հանդես են գալու որպես խոսնակ եւ գաղափարներ են առաջ քաշելու, ավելի ակտիվ լինեն փորձագիտական դաշտում։ Մենք նախարարությունում հանրակրթության ուղղությամբ նոր մասնագետների ներգրավվածության կարիք ենք ունենալու առաջիկայում եւ ես շատ կուզեմ, որ այստեղ ներգրավված ուսուցիչները ակտիվ մասնակցեն, օրինակ հանրակրթության ուղղությամբ ուրեմն առաջարկվող թափուր տեղերի մրցույթներին, որովհետև նոր գաղափարները, որոնք պետք է գան նախարարություն, հենց այն գաղափարներն են, որոնք քննարկվում են այս հարթակում։ Դուք գիտեք, որ մենք ոլորտում արդեն մի շարք ուղղություններով օրենսդրական առումով փոփոխություններ արել ենք, մասնավորապես նախադպրոցական կրթության մասին օրենքը ըստ էության ամբողջությամբ փոխվել է եւ հիմա գործողություններն են արդեն իրականացվում, կարգերն են մշակվում եւ ըստ էության այն ուժի մեջ է մտել։ Հանրակրթության մասին օրենքում տեղի են ունեցել փոփոխություններ եւ հիմա ամենամեծ փոփոխությունը եւ ամենաբարդ գործընթացը, որ առաջիկայում կսկսվի, դա ուրեմն հանրակրթության պետական չափորոշիչի մշակումն է եւ ներդրումն է։ Մենք այսօր արձանագրում ենք, որ հիմնականում այն մշակված է, որոշ շրջանակների հետ ուրեմն չափորոշիչը քննարկվել է, հիմա փորձարկման արդեն փուլն է սկսվելու եւ այստեղ նույնպես ուսուցիչների լայն ներգրավվածությունը շատ կարևոր եմ համարում։ Այսքանն էի ուզում ասել, շատ մեզ համար
այս ընթացքում մենք հատուկ հետևելու ենք այն քննարկումներին, որոնք կան։ Ինձ համար կարևոր է նաև, ինչպես դուք նշեցիք, հունիսի 27-ի քննարկումը, որտեղ մենք ներկայացնելու ենք հանրակրթական պետական չափորոշիչը եւ ուսուցիչների վերապատրաստման նոր համակարգը, որը մշակում ենք, այնտեղ ավելի մանրամասն կխոսենք, որովհետեւ ըստ էության ամենամեծ փորձարկումն է լինելու այդ օրը այս երկու գաղափարների եւ օգտակար կլինի լսել եւ առաջարկություններ եւ դիտողություններ եւ քննադատություն։ Նորից եմ ողջունում ձեզ, պարադիգմա կրթական հիմնադրամի մեր գործընկերներին եւ ձեր աջակիցներին UNICEF-ին, Ֆրիդրիխ Նաուման հիմնադրամին եւ ուսուցիչների այն մեծ համայնքին, որ այս պահին հետևում են մեզ, հետևելու են, ակտիվ մասնակցություն են ունենալու հանրակրթության ոլորտում հեղափոխությանը։ Հեղափոխությունը պետք է իրականացվի այստեղ, բայց դրա համար պետք է նախապատրաստական աշխատանք տարվի։ Այս անցած 2 տարիներին այդ նախապատրաստական աշխատանքը արվել են, լավ հիմքեր են ստեղծվել եւ մենք առաջ ենք գնալու եւ հաջողելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ողջունի խոսքը հղելու համար, շատ շնորհակալ ենք։ Այժմ խոսքը փոխանցում եմ UNICEF-ի հայաստանյան գրասենյակի ղեկավար Տանյա Ռադոչյանին։ Thank you, Hasmik. I hope it will be possible to follow the translation because it's a little bit difficult. Both volumes are at the same level, so let's hope it will work. So, dear partners from Paradigma Educational Foundation, dear Minister Harutyunyan, esteemed speakers, dear teachers, thank you very much for inviting me and allowing me to greet you on behalf of UNICEF, because we were very, very happy that the EdCamp was taking place this year, and we were also happy to support it. We truly see significance of this event, not only because we are already more than 700 people here online, but also all these other people who will see the program that goes on live, and the ripple effect and all the others that will be influenced. So you remember, some of you remember last year when we gathered in the big hall of the American University in Yerevan. I was looking at a full auditorium of enthusiastic people. There was so much positive energy in the air, and I felt it. It made me feel so optimistic. This year, we are meeting in this very new format, and although we got somewhat used to it in the last couple of months, it is not the same. I'm just a talking head on your screen, and I'm talking to a screen. So it cannot be the same because there is no that flow of non-verbal communication and energy in the room that we feel when we are together. We do our best, but it's not the same. I imagine this is how things look to you when you suddenly in March this year stopped seeing your students and started interacting with them through computers and perhaps telephones. You did an amazing job adjusting quickly, but we all know that it was not easy and it was not perfect. Among the people who work in this so-called development field, there is one word which became very popular in the last decade. The word is disruption. While the word itself sounds negative, it is considered that there is no accelerated development without some kind of disruption. By nature, inertia and status quo tend to prevail. So disruption is needed to change the course. It doesn't have to be a very dramatic disruption. It can be a new policy adopted. However, Armenia already had its dramatic disruption 2 years ago with the Velvet Revolution. In education sector, it allowed a very fresh look, departing from the old myth that education was great in Armenia.
And last year, we saw so much promising developments, both from the top, from the political leadership, from the Ministry of Education, but also from the grassroots, from the teachers themselves. And this was one such initiative. It felt so hopeful, even for me, being a foreigner living here. But then even bigger disruption came this year. The whole world was ground to a halt by a tiny virus. At some point, UNESCO announced that 85% of the world's children stopped going to school. It was unprecedented, and it remains to be so. Many countries struggle to continue education in some shape and form, and Armenia did well, adjusting quickly and moving to distant learning. There were challenges, and I'm sure you will discuss them these days, because the most important thing is to learn from this experience. And Armenia will not learn alone. This is at the same time a challenge for the entire world. Everyone will be learning at this time. What happened? How are we adjusting? What worked? What didn't work? And this was, in a way, the biggest global education experiment ever. But this learning from such an experience will possibly help us to turn a challenge into an opportunity. So let me remind you of some quite famous sentence that is attributed to Winston Churchill. Never let a good crisis go to waste. And we should not waste this opportunity to make a leap forward in education. There are new things that we are going to learn, and I'm not here to tell you because this is our joint process of examining and learning, but there are some things that we know for a fact. And that is that learning is essential human activity. It transforms lives and changes future for every child. In UNICEF, we believe that it is every child's right to learn and develop, and that every student can learn. But at the same time, every student needs a teacher who believes in the power of learning. Effective learning is rooted in collaboration, dialogue, and exploration of the inner and outer worlds. It reaches all children, makes a difference to their lives, and sustains students not only through the education process, but throughout their entire living and experience. As learning influencers, teachers are key change agents in the process of building and establishing inclusive education practices. But teachers do need opportunities, support, and a safe environment to explore their own expectations and values, their understanding of learning and teaching, as well as their professional identity. This coronavirus crisis pushed education system all around the world and in Armenia to reconsider the traditional ways of education and facilitating learning. So we moved from the traditional classroom learning suddenly and abruptly to remote learning. It's not that there was no remote learning before, it's just that the change was very, very unprepared. As one of the professors from the University of Naples stated, all teachers had to jump into the digital water and start swimming. We know that e-learning was on rise before this pandemic. Yet during the pandemic, this became more prominent, or it became almost the only way of learning in many parts of the world, especially where the digital technologies and the internet were available. But there were challenges. Not all teachers and not all students were prepared and equipped, both with tools and with skills.
So we need to see what are the achievements, what are the positive lessons learned, and also what are the gaps. Who are the children who did not benefit? Who are the teachers who struggled? What kind of help they need so that we can go forward better equipped? We know also that online learning cannot fully replace the classroom. Children need interpersonal interaction to learn life skills. It is not only about academic knowledge. We also know that especially young children need their teachers to guide them in learning and also in growing up emotionally. But coronavirus will stay with us for a while, and we can expect that online learning, distant learning, will remain a key feature of education continuity for some time with us. Most likely it will be some kind of mix. So in Armenia and all over the world, we need more digitally competent teachers, more innovative teachers who are able to quickly adjust to these new challenges. This time it is a pandemic. Next time, maybe another kind of challenge and another kind of catastrophe. So innovation and ability to create new ways quickly will remain the key skill that we need for teachers and for children. I believe that this EdCamp is a way to bring together teachers to learn together from each other, from experts, and to explore how to adjust the knowledge that they get through this exchange to their everyday realities. And now for closing, I want to tell you something different, because it's very important for me to tell you that it's not all only about academic learning. The coronavirus crisis is requesting you to teach in new ways while you're staying at home and taking care of your family, and also taking care of your own mental health, because we are living in times of global crisis. Parents of your students are exposed to the same challenges, and maybe even worse, because many of them lost their jobs. And then children, their childhood has been interrupted. They hear things that they don't understand. Sometimes parents pass their anxiety to children. So we all need to survive this sane, not only educated. So I'm calling you to pay attention to emotions, your own emotions, emotions of the children that you are teaching, because we need to come out of this crisis stronger. We need to build resilience. And of course, not every teacher and every student and every parent will get a psychologist assigned, but there is a simple tool. You can discuss what is happening, give name to your emotions, give space to the emotions of your own and of children, so that we know what is happening to us, and we know that this is all a normal reaction to abnormal situation. That really helps us to overcome the crisis and to get out of it healthy as well as educated. So thank you very much for your effort. I hope we will continue collaborating with UNICEF. I personally will be leaving Armenia soon, but my colleagues will be staying with you and will support these efforts in the future. All the best for this year, these days, and stay safe. Over. Thank you very much. Շնորհակալություն Տիկին Ռադոչայ, հետաքրքիր ողջունի խոսքի համար։ Այժմ խոսքը ուզում եմ սիրով փոխանցել մեր մյուս գործընկերոջը Ֆրիդրիխ Նաումանի հանուն ազատության հիմնադրամի Հարավային Կովկասի գրասենյակի ղեկավար Պիտեր Անդրեաս Բոխմանին։ Herr Bochmann, bitte. Thank you, Hasmik. Ladies and gentlemen, distinguished guests, Honorable Minister, dear Tanya, dear listeners, dear viewers, dear friends, it's a great pleasure
to welcome you also on behalf of Friedrich Naumann Foundation for Freedom. My name is Peter Andreas Bochmann. I am the head of Friedrich Naumann Foundation for Freedom in South Caucasus. Let me introduce our foundation in a nutshell. The Friedrich Naumann Foundation for Freedom is the foundation for liberal politics in the Federal Republic of Germany. It aims to promote the principles of freedom, which is inseparable from the dignity of all people in all areas of the society, both in Germany and abroad. Our foundation has been active for already more than 60 years. The main fields of our engagement were and are the development of democracy generally, especially the conditions for free and fair elections and free media, the development of a multi-party system, building of democratic institutions, rule of law, the support of the process of decentralization and local self-governance, the improvement of the conditions for the development of the free market economy, as well as the dialogue between different states, nationalities, and cultures. Our main objective is to spread liberal ideas by civic education, political dialogue, and political consultancy. And to come to our event now. From our point of view, a successful and a modern education system is the basis of the society. Well-educated children and youth are the fundament for a bright future. The best of opportunities must be available to everyone in society, irrespective of gender, social status, ethnic origin, or religious belief. In our contemporary world, however, access to basic education only leaves us at square one. Being able to read and write does very little in opening up opportunities. Today, we need much more because of the pace of technological and economic development never experienced before. We liberals believe that part of the problem is the way in which education is organized to get well-educated citizens. What does mean well-educated? Firstly, it means that all citizens are enabled to manage their own life and to earn their living for themselves and for their families. That does not only mean school education, but also additional trainings, for example, vocational training or studying at a university. But secondly, it also means that the citizens get a proper civic education to understand how the state, how the society functions. And this, hence, should enable and encourage them to participate in the political and societal life to contribute to shape your country. I think it's really loud from your side. Only well-educated and free-thinking people can shape a liberal democratic society. That's why education is so important, and therefore it is good to trigger public debates on education and modern technologies in education. We as Friedrich Naumann Foundation support this conference to exchange opinions and expertise. Finally, let me thank our colleagues from the Paradigma Education Foundation for having initiated this event. But I also like to thank all the other partners and supporters, especially UNICEF and the Ministry for Education. May this conference contribute to a more prospering Armenia in favor of better and more safe living conditions for all citizens. I wish you an interesting conference and fruitful discussions. Thank you very much. Thank you very much, Պարոն Բոխման, շատ շնորհակալություն։ Բոլոր մեր հյուրերին ուզում եմ շնորհակալություն հայտնել իրենց ելույթների համար։ Մենք շուտով կշարժվենք դեպի հենց թեմատիկ սեսիաները, ուստի հասկանալով, որ դուք հարգարժան գործընկերներ շատ զբաղված լինեք, կարող եք արդեն լքել մեր Zoom հարթակը, իսկ մնացած բոլոր մասնակիցներին խնդրում եմ մնալ, մենք կներկայացնենք տեխնիկական որոշ մանրամասներ համաժողովին առաջ։
Շատ շնորհակալություն եւս մեկ անգամ մեր գործընկերներին։ Հուսամ առիթ կունենաք, հնարավորություն կունենաք հետևել թեմաների ընթացքին։ Շատ շնորհակալություն ձեր աջակցության համար եւ ելույթի համար։ Շատ լավ, ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին եւ արդյունավետ հետաքրքիր բացահայտումներով լի ուսումնական շաբաթ մաղթել բոլորիդ, անպայման հիշենք ուսուցիչը կարևոր է, ուսուցումը էական եւ խոսքս իրոք կփոխանցեմ մեր կազմակերպչական թիմին, Գայանեին, ով մեր ամբողջ համաժողովի համակարգման պատասխանատունն է, ով կներկայացնի որոշ կազմակերպչական մանրամասներ, տեխնիկական մանրամասներ համաժողովին ընդառաջ։ Կանե ջան, սիրով քեզ եմ փոխանցում խոսքը։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն Հասմիկ ջան, նորից ողջույն բոլորին։ Այժմ մի քանի տեխնիկական կետերով անցնենք, որպեսզի բոլոր մասնակիցներին առավել հեշտ ու պարզ լինի մասնակցությունը այս մեկ շաբաթյա EdCamp համաժողովին։ Ուրեմն, օրակարգին ծանոթանալու համար անպայման պետք է այցելեք edcamp.am կայք։ Այնտեղ տեղադրված են բոլոր սեսիաները ըստ օրերի, յուրաքանչյուր օր ունենք 3 ժամային գոտի, որոնք առանձնացված են հատուկ գույներով։ Յուրաքանչյուր ժամային գոտուց կարող եք ընտրել եւ մասնակցել միայն մեկ սեսիայի։ Զուգահեռ տեղի են ունենալու 4 սեսիաներ։ Մասնակցելու համար մասնակիցները իրենք են ընտրում սեսիան։ Ուրեմն սեսիային միանալու համար կխնդրենք միանալ կայքում նշված մեկնարկային ժամանակով եւ ոչ արդեն միացման հղումով տրված ժամանակով։ Հայաստանյան ուրեմն խոսնակների սեսիաներին կարող են միանալ մինչև 500 մասնակից։ Արտասահմանյան խոսնակների սեսիաներին կարող են միանալ մինչև 3000 մասնակից, ինչպես նաև ոլորտային քննարկումներին կարող են միանալ մինչև 3000 մասնակիցներ։ Բոլոր սեսիաները տեղի են ունենալու Zoom հարթակում։ Ուստի դրա համար անհրաժեշտ է նախապես գրանցում արդեն edcamp.am կայքով։ Օրակարգում նշված հունիսի 23-ի թեմաները չեն կրկնվում, դրանք աշխատարաններ են, որոնք 3 ժամային գոտիներով են տեղի ունենալու, կխնդրենք դրան ուշադրություն դարձնել։ Միջազգային խոսնակների ելույթների հայերեն թարգմանություններին միանալու համար անպայման անհրաժեշտ է այցելել Zoom հարթակ եւ ընտրել թարգմանության ալիքը համապատասխան։ Յուրաքանչյուր օր տեղի ունենալու միայն մեկ միջազգային խոսնակի ելույթ։ Սեսիաների գրանցման նամակները դուք ստանում եք Zoom հարթակից ավտոմատ կերպով եւ այնտեղ արդեն նշված է լինում տվյալ սեսիային միանալու հղում։ Հարցերի արձագանքման համար կխնդրենք գրել Պարադիգմա հիմնադրամի Facebook-յան էջին եւ այնտեղով արդեն կստանաք համապատասխան պատասխանները։ Այսքանը տեխնիկական առումով, եթե լինեն նորից հարցեր, կխնդրենք գրել մեր Facebook-յան էջին եւ մենք սիրով պատասխանենք ձեզ։ Բարի երթ բոլորիս եւ առայժմ